Vivaro-ի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակ իր ամեն օր անվճար ուշահիր Vivaro։ Բարի երեկո, Սարսափ երկրաշարժից, ինչպես նախապատրաստել բնական աղետներին։ Սա է մեդիակենտրոնի այսօրվա վեբինարի թեման։ Փետրվարի 13-ի երկրաշարժը բավականին ուժեղ էր, շատերը հատկապես երեխաները վախեցան։ Որպես գիտենք, բնական աղետները վերահսկել գրեթե հնարավոր չէ, մեզ հաշվով պաշտպանվելն էլ բարդ է, քանի որ չունենք նման աղետներին գրագետ արձագանքելու մշակույթ, ինչպես դիցուք ճապոնացիները։ Այսօրվա վեբինարը կվարի հոգեբան, հոգեվերլուծող Արմինե Գմյուրը, Տիկին Գմյուրը նախ շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար, հարգելի մասնակիցներ, եթե հարցեր ունենաք մեր հոգեբանին, խնդրեմ գրեք դրանք անպայման կհնչեցնենք։ Տիկին Գմյուր, գիտենք, որ երկրաշարժը ինչպես բնական այլ երևույթներ տեղի են ունենում անսպասելի մարդկային գործոնով չպայմանավորված, մասնագետներն ասում են պետք է հաշտ լինել բնության հետ։ Հաշտ լինել պատրաստ ենք, սակայն անպատրաստ ենք երկրաշարժերի դեպքում, վախենում ենք եւ դա կարծես թե բնական այդպես չէ։ Այդպես է։ Բնության հետ պետք է հաշտ լինել, ասելը շատ հեշտ է, բայց հաշտ լինելը բնության հետ շատ բարդ է, որովհետեւ դա ինչ որ դեկլարատիվ մի բան է, լինենք հաշտ բնության հետ, բայց արդյոք այդ մտքով ենք մենք դաստիարակվում։ Մեր դաստիարակության մեջ դա կա։ Ուրեմն բնության հետ հաշտ լինելու համար պետք է փոքրուց մենք ստանանք այդ դաստիարակությունը, որ կան երևույթներ, որոնք մեր հսկողության տակ կարող է չլինեն։ Ընդհանրապես բնությունը շատ վաղ տարիքից բացատրելը կարևոր է։ Հարցը այն չի, որ մենք բնության ամենաբարդ երևույթները բացատրենք գիտականորեն երեխաներին, բայց երեխաները պետք է ինֆորմացիա ունենան, որ բնության մեջ կան աղետալի, դժվար կամ ցավալի process-ներ։ Եվ դրան պատրաստվելու հարցն է ամենակարևորը։ Եթե հիմա մենք հարցում անենք, օրինակ արդեն 3-4 օր է պատտվում են հստակ հրահանգներ, ինչ անել աղետի ժամանակ, ֆիզիկական ապահովության համար է արվում։ Դեռ հոգեբանականի մասին չեմ խոսում։ Հավատացեք, եթե հարցում անենք, մարդիկ արագ Facebook-յան հենց այդ ինֆորմացիայից անցել են ու մեկ ուրիշ բան են նայել, միգուցե քաղաքականություն, մոդա կամ մեկ ուրիշ բան։ Նախ կարևոր է, որ մենք ֆիզիկական ապահովության մասին, սա հոգեբանական գիտելիք է ու շատ կարևոր։ Ֆիզիկական ապահովության մասին հստակ ինֆորմացիան, այնպիսին ինչպիսին ինքը տրամադրվում է նախարարության կամ պետական կարևոր կառույցների կողմից, այդ ինֆորմացիան կարողանանք ընկալել եւ այդ ինֆորմացիան տրամադրել երեխաներին։ Սկսեմ դրանից, որ կարևոր հիմա ինֆորմացիա է պատտվում, բայց եթե հաշվի հետազոտություն անենք, կտեսնենք, որ շատ քչերն են կանգնում, կարդում, մտածում եւ փոխանցում երեխաներին։ Տիկին Գմյուր, բայց դուք հոգեբան եք եւ գիտեք նաեւ մարդկային հոգեբանությունը, անգամ ինքնաթիռի մեջ սուարտացույց է տալիս, թե ինչպես պետք է վարվենք, եթե ասած թե աղետ պատահի, որևէ մեկ անգամ չի նայում նրա ուղղությամբ, որովհետև բոլորս գիտենք, եթե աղետ լինի այդ պահին, մենք անզոր ենք, թե ինքնաթիռում, թե անգամ Այստեղ թույլ տվեք չհամաձայնվել։ Ուրեմն, եթե մարդու հոգեբանությունը իմացող բոլոր կառույցները, գերատեսչությունները, կազմակերպություններն այդպես մտածեն, ընդհանրապես չի լինի անվտանգության կանոնների գաղափարը չեն գրվի, չեն մատուցվի։ Դա շատ կարևոր է։ Այսօրվա աշխարհում դա կարևոր է։ Միգուցե շատ հաճախ ինքնաթիռով թռչող մարդիկ անգիր գիտեն եւ ուշադիր չեն, բայց կան մարդիկ նաեւ, որ ուշադիր են, ուզում են նորից հիշել ու վերանայել։ Անվտանգության կանոններին հետևելը կարևորագույն խնդիր է ընդհանրապես եւ երեխաներին սովորեցնելը փոքրուց այսօրվա աշխարհը անվտանգության կանոնների աշխարհ է։ Այսօրվա աշխարհը հնարավոր չի ապրել բարեհաջող, բարեկեցիկ եւ անվտանգ, եթե մենք ուշադրություն չենք դարձնում։ Ես գիտեմ դա հոգնեցնող է, բայց դա այդպես է։ Հիմա ֆիզիկական անվտանգության համար երբ որ խոսում ենք, ես շատ տխուր փաստ պետք է արձանագրեմ։ Եթե մենք երեխաներին ասենք, գիտես քո ֆիզիկական անվտանգությունը կա, չվախենաս, որ երկրաշարժ եղավ, որտեղ մեր շենքը շատ ամուր է։ Ի նկատի ունենալով Երևանը կարելի ասել, որ շենքերի ես չգիտեմ քանի տոկոսը ամեն դեպքում 4-5 տասնյակից ավել, հա, տոկոսը բնակ ֆոնդի շատ վտանգավոր վիճակում է։ Ուրեմն եթե հետևենք այն կարևորագույն կանոնին, որ պետք է ճշմարտությունը իմանա երեխան որոշակի տարիքում, պետք է կարողանանք ճիշտ ձևակերպել իր ֆիզիկական անվտանգության խնդիրը։
Ուրեմն բացատրում ենք, թե ինչ է երկրաշարժը, որ դա անում է բնությունը, ու երբեմն այնքան ուժեղ է լինում, որ կարող է փլվել։ Կարելի է կուբիկներով խաղալ, կարելի է լեգոներով բացատրել։ Եվ փլվելու ժամանակ դու պետք է այս օրենքներին հետևես։ Այսինքն այն երեխաները, ովքեր ապրում են սեփական ամուր տներում եւ շատ վստահ են, թե քանի բալի համար է կառուցված, իրենք կարող են ասել, մեր տունը շատ ամուր է, պետք չի վախենալ։ Ես տեսել եմ այդպիսի ծնող, որ երեխային ասում էր, մեր տունը ամուր է, քո գլխին ոչինչ չի ընկնելու, ուղղակի կշարժվի, մի վախեցի։ Բայց քանի որ գիտենք, թե ինչ վիճակում է, ֆիզիկական վիճակում է, դա մեկ ուրիշ ցավոտ, շատ ցավոտ խնդիր է, որ շենքերը այդ վիճակում են։ Ուրեմն քանի որ այլ ֆիզիկական անվտանգության պայմաններում ենք, այսինքն վտանգված է իսկապես։ Երեխաներին պետք է ասել ուղղակի, թե ինչպես իրենք կարողանան պաշտպանել, ասել դա ցնցում է, այսպես պետք է տեղի ունենա, եւ դու պետք է անես այս քայլերը։ Սա պարտադիր յուրաքանչյուր ծնող պետք է բացատրի։ Սա արդեն հոգեբանական աշխատանքի կեսն է, հավատացեք։ Այսինքն ինքը ունի գիտելիք, ինքը տեղեկացված է եւ ինքը գիտե ինչ պետք է անել։ Մյուսը լավ կլինի այդ պահերին երեխաները չտեսնեն մեծերի խուճապը։ Եթե ծնողը վախենում է, դա ավելի սարսափելի է, քան աղետը ինքը։ Եթե ծնողը ճչում է, գոռում է եւ անօգնական վիճակում է, դա ավելի վատ է, որտեվ երեխայի հոգեկանում մեկ գաղափար կա, որ ծնողը այն մեկ անձն է, ով կարող է իրեն օգնել։ Եվ միակ օգնականն է, նա Աստծուն հավասար մի բան է։ Եվ ինքը ամբողջովին հենված է ծնողի վրա։ Ուստի ծնողների խուճապը, ծնողների սարսափազդու պատմությունները, օրինակները երեխաների ներկայությամբ շատ վատ են անդրադառնում։ Նույնը մենք խոսում էինք պատերազմից հետո, որ ամեն ինչ անել, որ երեխաները ցավոտ դժվար տեսարաններ չտեսնեն ու չլսեն, որտեղ այն ինչ որ տեղի է ունենում օրինակ մինչև 6 տարեկան երեխաների հետ, ստրեսից հետո եթե իրենք շատ ակտիվ են դառնում, մի մասն էլ շատ пассив է դառնում։ Եվ ծնողներն ուրախ են, որ վայ ինչ սուսիկ-փուսիկ հասկացող երեխա է, խելոք նստած է։ Նստած ինչ է անում, նա ուղղակի դիտում է մեծերին։ Եվ այդ դիտելու ժամանակ ու լսելու ժամանակ ամբողջությամբ ինքը աչք ու ականջ է, ինքը տեսնում է իր ծնողի վախը։ Ուրեմն հորդոր, որ ծնողները ուղղակի հասկանան երկրաշարժի ժամանակ երեխաները ամբողջությամբ իրենց վրա են հենված եւ իրենք էլ պետք է իմանան կանոններն ինչպես վարվել։ Նկատի ունեք, որ վախը վերահսկելի է եւ այսինքն շարժվող տունը եւ ենթադրաբար փլվող տան պարագայում ծնողը չի կարող Գիտեք, եթե անգամ տունը շարժվում է, տեսեք ճապոնացիների մոտ ոնց է, փոքր տարիքից 3-4 տարեկանից իրենք գիտեն ինչ է երկրաշարժը, որ ինչ որ մի process է լինում գետնի տակ, ինչ որ ես չգիտեմ ինչ արարածներ են այնտեղ շնչում կամ շարժվում, եւ հիմա պետք է լինի շարժում եւ պետք է ցնցում լինի։ Եվ իրենք խաղում են այդ երկրաշարժը եւ սովորում են փախչել եւ սովորում են, եթե չկա փախչելու հնարավորություն, սովորում են թե որտեղ պետք է սեղանի տակ մտնել, այսինքն այն պատի մոտ կանգնել, որտեղ ավելի հավանականությունը քիչ է, դա բացատրվում է, դա դպրոցական ծրագիր է։ Ես ուզում եմ ասել, որ եթե դու ինֆորմացված ես, օրինակ Երևանյան երկրաշարժից հետո, պարզ եղավ, թե ինչ է երկրաշարժը, սա շատ թարմ է։ Հիմա հաջորդ ցնցման ժամանակ պետք է աշխատել ուղակի սեփական անձին հրահանգ տալ, որ չպետք է վախենալ, պետք է գործել։ Եվ պատերազմի սկզբից էլ ասում էին պատրաստ պայուսակ ունենալ, փաստաթղթերով եւ այլ, ինչու այդ պայուսակը իսկապես տանը չունենալ։ Ինչու սարսափել այդ մտքից կամ նեղվել։ Դա ուղակի գրագիտության պատրաստվածության խնդիր է, որտեղ եթե երեխան տեսավ պատրաստված ծնող, բնականաբար ինքը չի ապրի այն հզորագույն ստրեսը, երբ որ կապրի, եթե տեսնի ահաբեկված ծնող, որը չգիտի ինչ անի։ Ինչ է նշանակում պատրաստի պայուսակ, ինչ պայուսակի մասին եք խոսում եւ ինչ Խոսքը տաք հագուստի առաջի անհրաժեշտության 1-2 պարագա ունենալու մասին է եւ փաստաթղթերի մասին։ Երկրաշարժի նույն բանը կարող է տեղի ունենալ, օրինակ, որտեղ պատերազմի ժամանակ խոսվում էր այդ մասին։ Սրանք հենց այնպես հայտարարություններ չեն եւ պանիկայի համար չեն արվում, սրանք շատ կարեւոր գործողություններ են։ Ես ասում եմ կամ պետություններ, որ աղետներին դիմակայելու համար դպրոցական ծրագրեր ունեն նախադպրոցական տարիքից սկսած։ Որովհետեւ մեծ ստրեսից հետո իրենք կամ այդպիսի пассив վիճակում են հայտնվում կամ գերակտիվ են դառնում։ Այսինքն վարկով երեխան գոնե մինչև 6 տարեկանը ցույց է տալիս, որ ինչ որ բան իր
կենսագործունեության մեջ խաթարվել է եւ իր համար դժվար է հասկանալը։ Դրա համար այդ երկու ծայրահեղությունն է լինում։ Բնականաբար նաեւ գիշերը վատ քնել եւ այլն։ Այսինքն երբ որ աղետներ են լինում, որպես կանոն երեխաներով զբաղվում ենք ֆունկցիոնալ մասով։ Մենք ասում ենք երեխան սոված է, երեխային պետք է լողացնել, երեխայի հագուստին նայել։ Այդ չմրսելու, սոված մնալու ամենակարևոր կարիքներն են հոգում։ Եվ հենց աղետների ժամանակ է նույնը եղավ 88 թվականին։ Մենք եւ այն տարիներին հասարակությունը այլ հասարակություն էր։ Եվ 88 թվականի երկրաշարժին, երբ որ ես հին հաշվետվություններ եմ նայում, կամ փաստեր, թե ինչքան մոռացված էին երեխաները, իրենք սնված էին, իրենք հագնված էին, բայց երեխաների հետ չէին խոսում։ Իրենք իսկապես մի անկյունում նստած էին։ Այդ վտանգը կա, որ փոքրերը 8 տարեկանից ներքև կարող է հայտնվել են վիճակում, որ իրենց հետ ուղակի չխոսեն, բայց առաջի հոգեբանական օգնությունը խոսքն է եւ մարդու կարիքը հարցնելը, թե ինքը ինչպես է եւ ինչի կարիք ունի։ Այս երկրաշարժից հետո ամսի 13-ի կային ծնողներ, որոնք անհանգիստ են, որ երեխաները շատ վախեցել են, մանկահասակ երեխաներ եւ ասում են չեն ուզում այլևս կրկնվի նման բան եւ այլն։ Այս դեպքում կոնկրետ երեխայի հետ ինչ աշխատանք պետք է տան եւ որքան վստահ լինել, որ այդ վախը երկրաշարժի կամ վտանգի անցել է երեխայի մոտ կամ գուցե ինչ-որ մի ձևով օգնել որ անցնի։ Եթե իրենք տեսնում են, որ շատ արտահայտված վախ կա երեխայի մոտ, վախ գիշերը մութ սենյակում քնելուց պահանջում է, որ լույսը վառեն, վախ, որ պահանջում է, որ կողքին անպայման մարդ լինի։ Եթե տեսնում են, որ չափազանց խելոք մեկուսացված է կամ չափազանց ակտիվ է, ոչ իրեն բնորոշ, լավ է դիմել հոգեբանին։ Եթե մինչև 7 տարեկանի մոտ նկատում են ռեգրեսիվ վարք, այսինքն ինքը մանկիկի վարք է դրսևորում, սկսում է թլված խոսել կամ կակազել, սկսում է մատը ծծել, անընդհատ ուզում է, որ իրեն գրկեն, պետք է հասկանալ, որ դա ժամանակի ընթացքում կանցնի եւ դա ռեգրեսիվ վարք է ու ընդամենը 1 ամսվա ընթացքում կարող է փոխվել։ Պետք չի նախատել եւ անընդհատ ուշադրության տակ պահել։ Բայց եթե ծնողը մեծ խնդիր է տեսնում, պետք է կարողանա դիմել հոգեբանի անպայման։ Բայց երեխայի հետ գտնվելը քնից առաջ օրվա ընթացքում կարեւոր է։ Տեսեք, դուք ելի մի հետաքրքիր նախադասություն ասեցիք, Լիլիթ, դուք ասեցիք չենք ուզում, որ կրկնվի, անշուշտ չենք ուզում, բայց դա մի բան է, որ մեր իշխանության, մեր վերահսկողության տակ չէ, դա բնությունն է, բնությունն է դա անում, այսինքն մենք չենք ուզում կրկնվի, բայց մենք պետք է պատրաստ լինենք, որովհետև մենք ապրում ենք այդպիսի մի սիրուն չքնաղ Հայաստան աշխարհում, որը իրենից ներկայացնում է սեյսմիկ մի մեծ տարածք։ Եվ սա պետք է դառնա ուղղակի փիլիսոփայություն եւ դպրոցական ծրագիր ինչ անել երկրաշարժի ժամանակ եւ մանկապարտեզում ծրագիր եւ ծնողը պետք է հասկանա այդ ծնողի մոտ էլ կա փաստորեն ռեգրեսիվ վարք երբ որ ասում է չեմ ուզում կրկնվի կամ երեխեքը կարող են ասել բայց մենք գիտենք որ ինքը կարող է կրկնվել ավելի ուժգին կամ ավելի թույլ բայց ինքը կարող է կրկնվել պետք է իրեն պատրաստ լինենք Մենք խոսում ենք բնական աղետի մասին, ասացիք, որ չքնաղ երկրում ենք Հայաստանում, բայց այս չքնաղ երկրում տարվա սկզբին կորոնավիրուսն էր և հետո արդեն պատերազմը, այսինքն սարսափելի աղետներ, որոնք իրենց մասշտաբով կարծես թե ինչ-որ չափով մեզ թույլ են տալիս իրականությունը չընկալել այնպիսին, ինչպիսին որ այն կա, այսինքն եղավ երկրաշարժ, բոլորը Facebook-ում առաջին ռեակցիան միմյանց տեղյակ պահելն էր, այսինքն միմյանց կողքին, միմյանց հետ իրար զգալ է գուցե, չգիտեմ, դուք որպես մասնագետ, այդ առաջին ռեակցիան, այսինքն այդ ծանր հոգեկան վիճակում լինելով քո արձագանքը այլ է երկրաշարժին, եթե դուք ապրեիք Շվեյցարիայում կամ Ճապոնիայում, այդ դեպքում լրիվ այլ է, այսինքն այս դեպքում ինչպես վարվել, երբ մի տեսակ բթացած ես չես պատկերացնում, որ կա նման աղետ։ Երևանյան այս երկրաշարժը ուղղակի երևի ես դիտարկեմ, որտեվ անօգնական մեկն էլ ես եմ եղել այդ ընթացքում, դիտարկենք ինչ-որ մի նախազգուշացում, որ կան շատ դժվար իրավիճակներ, աղետներ, բնական աղետներ, որոնց ուղղակի պետք է պատրաստ լինել։ Ու եթե այդ աղետի ժամանակ ես չհոգամ իմ կողքի ծերի եւ երեխայի իմ ընտանիքի անդամների կարիքները եւ անմիջապես առաջի խնդիրը լինի զանգելը, առաջի խնդիրը զանգելն էր մարզերում։
Ես տեսա Գյումրիում ինչ խառնաշփոթ սկսվեց Երևան անմիջապես զանգել ազգականներին։ Մենք ունենք այդ հրաշալի հատկությունը արագ համախմբվել ու իրարից լուր ունենալ ու փորձել օգնել։ Բայց ամենակարևոր աղետների ժամանակ հենց սեփական ընտանիքի կողքի մարդկանց կարիքները հոգալն է։ Ու պետք է հասկանանք, որ մենք պարտավոր ենք հոգալ մեր եւ մեր սիրելիների կարիքները, որից հետո նոր անդրադառնալ մյուս հարցերին։ Մի քանի բան չպետք է խառնվի, որովհետև այդ նույն լուրը, որ տալիս էին կամ Facebook-ում էր տեղի ունենում, մեկը որակում էր անեց, դա նման էր պանիկայի, մեծ խուճապի։ Հիմա մեկընդմիշտ պետք է հասկանալ, որ այս երկիրը, մեր ճգնախ Հայաստանը, սեյսմիկ գոտի է եւ աղետները բացառված չեն։ Իրեն կարող են գալ, ուղղակի կարող են գալ։ Եվ դեռևս գիտությունը չունի են հնարավորությունը, որ ճշգրիտ ասի, որ օրինակի համար ամսի 17-ին, այսինչ ժամին 18:00-ին պետք է գրանցվի, այսինչ ուժգնության երկրաշարժ 2 ժամ առաջ արդեն թողեք բնակարանները, չկա։ Սա տխուր է, սա դժվար փաստ է, բայց սա նաև շատ սթափեցնող պետք է լինի։ Եվ լավ է, որ մենք հավաքվում ենք, եւ վատ է, որ մենք այնպիսի էմոցիաներով ենք առանց կառավարելու մտնում Facebook եւ մարդկանց հետ հարաբերվում, որը նմանվում է խուճապի, երբեմն նաեւ վնասակար։ Ես նկատում էի այն աղետը, որը ըստերության տեղի ունեցավ եւ շարունակվում է պատերազմը, ինչ որ առումով չի թույլատրել զգոնությունը այլ աղետների հանդեպ։ Ես դրա հետ թույլ տվեք համաձայնվեմ դրա հետ, որտեղ շատ կենտրոնացած էինք պատերազմի վրա, ոնց որ տեղի ունեցավ մի բան, որը մի տեսակ շեղեց ու սկսեց մեզ ավելի լավ բերել ռեալություն, իրականություն, որ դա պատերազմն էր, ինքը ավարտվել է, լավ կլինի իհարկե վերջնական ավարտված լինի, եւ որ ուրիշ խնդիրներ էլ կան, որովհետեւ մենք շատ միտված ենք, հակված ենք անցյալում մնալ ու անցյալով ապրել, իսկ կյանքը առաջ է գնում, եւ ամեն օր կա փոփոխություն, սրան պատրաստ լինելն է կարեւոր։ Այսինքն պատերազմի հետևանքները ֆիզիկական, հոգեբանական պատերազմի վերքերը շատ են, բայց հաճախ հետ գնալ պատերազմին միայն պետք է պատերազմի մասին խոսել, եթե ինչ-որ մի դաս կա, որը պետք է քաղենք ու փոխենք։ Երկրաշարժը մի տեսակ ասեց, որ կյանքը շարունակվում է, եւ դա միակ դժբախտությունը չէ, որ կա։ Ավելի վատը կա, շատ ավելի դժվարը կա, ոնց որ հեքիաթներում, մարդիկ հեքիաթները պատահական չեն ստեղծվել, այդ մեր անգիտակցականի պատկերն է ուղղակի։ Այսինքն եղավ մի խնդիր, հերոսի առաջ դրվում է մի խնդիր, երկրորդը ավելի բարդ է, քան առաջինը, երրորդը ավելի բարդ է, եւ այդպես կյանքը մեր առջեւ հեշտով խնդիրներ է դնում։ Դրա համար, երբ որ մենք կենտրոնանում ենք եւ սևեռվում ենք մեկ հարցի վրա, այն էլ մի բան, որը այլևս չենք կարող փոխել, մենք մեր զգոնությունը, ինչպես դուք եք ասում, կորցնում ենք, ու ես թույլ տվեք համաձայնվեմ ձեզ հետ, դա այդպես է։ Այսինքն պետք է շատ հստակ չափահասները իրականացնեն ծնողի, քրոջ, եղբոր կամ թոռի կամ ոստու պարտականությունները իրենց ընտանիքում։ Ի վերջո դա նաև պետությանը ուժեղացնող մի բան է։ Եթե մենք այսպես փլուզված մենակ Facebook-յան եւ հուզական այդ զարգացումների մեջ մնանք, մենք ուղղակի մեր կյանքում այլևս հաջողություն կսկսենք չգրանցել։ Դուք խոսեցիք բնական աղետը ընկալելու մշակույթի մասին, վերեցինք ճապոնացիների օրինակը, իհարկե կարող ենք համեմատել մեր ճապոնացիների հետ վնաս մեզ, բայց մյուս դեպքում էլ մենք ունենք Ճապոնիայի նման պետություն եւ բնակիչները գիտեն, որ պետությունը հոգ է տանում իրենց մասին, շենքերը կառուցվում են հատուկ սեյսմակայուն գոտու համար նախատեսված ճարտարապետությամբ, անվտանգության կանոններով, մայրաքաղաքի կենտրոնով, եթե անցել եք բնականը, անցել եք, մենք գիտենք, որ երկրաշարժից ինչ սարսափելի հետևանքներ կարող ունենան եւ այսինքն այդ վախը մեր ոչ թե կարծես թե միայն բնազդային անգիտակից վախ է, այլ նաեւ շատ հիմնավոր վախ, քանի որ մենք գիտենք, որ մեր շենքերը կարող են փլվել ինչպես 88-ին Պիտակի Գյումրիի շենքերը փլվեցին Վանաձորի, այսինքն այդպես վախը միայն ցածր գիտակցության կամ թույլ մշակույթի հետևանք չէ կարծես։ Մի մասով այո, ես հենց այդտեղից էլ սկսեցի։
լավ կլիներ, որ մենք այնպիսի շենքեր ունենայինք եւ այնպիսի ապաստարաններ, որ ցանկացած ռմբակոծություն կամ խոշոր երկրաշարժ տանեինք այսպես երեխաներ կան դրանք, բայց մենք շատ ապահով ենք, որտեղ մենք ունենք ապաստարան ու մենք ունենք շատ ամուր շենքեր։ Եվ այն մարդիկ, ովքեր հառաչում են սովետական տարիների եւ այդ հզորագույն արդյունաբերության ու շինարարության համար, իրանք պետք է հասկանան, թե ինչ է կառուցվել 60-70-80-ական թվականներին։ Եվ այստեղ է, որ շատ տխուր է, ես նույնիսկ մտածում էի, որ ավելի լավ է չունենանք վեբինար, որտեղ ես ինքս որպես մարդ, որպես քաղաքացի գիտակցում էի, որտեղ երկրաշարժը ապրել եմ, եղել եմ գյուղում, որտեղ գյուղական ուսուցչուհի էի, հետո եկա քաղաք, տեսա ինչ է կատարվում, որ վատ որակի պատճառով մենք շատ զոհեր ենք ունեցել, ուղղակի վատ որակի շինարարության պատճառով։ Եվ Երևանը այնպես չէ, որ առանձին էր ու որպես մայրաքաղաք ամեն ինչ հրաշալի է արված։ Ես ասեցի, որ բնակֆոնդի բավականին մեծ տոկոսը խնդրահարույց է, այդպես էլ սկսեցի։ Դրա համար ցավոք սրտի չենք ասում երեխաներին, որ մենք ապահով ենք։ Չնայած ապահով երկրներում էլ մինչև վերջ չեն ասում։ Խնդիրն այն է, որ պետք է հստակ իմանալ, որ չենք վախենալու, ինչ էլ որ լինի, պետք է անել այս քայլերը, ուղղակի անգիր անել։ Բայց դա չի ազատում այն խոր մտահոգությունից եւ այն հարցերից, որ դուք եք բարձրացնում։ Եվ դա պետական մակարդակով պետք է քննվի, որովհետեւ իսկապես վատ է։ Եվ երկրաշարժը չէր ունենա այդպիսի ավերիչ, դաժան, սարսափելի, տխուր եւ երկարաժամկետ հետևանքներ, եթե շինարարությունը շատ ավելի որակով լիներ։ Անպայման կունենայինք զոհեր, բայց ոչ այդքան զոհեր։ Անօթևաններ կունենայինք, բայց ոչ այդքան։ Այսինքն թիվը ահռելի էր, աղետը շատ մեծ էր։ Հիմա պատերազմը պատկերացնում ենք աշխարհի վերջն ամենամեծ աղետն էր, երկրաշարժը մի քանի անգամ ավելի մեծ աղետ էր 88-ին։ Եվ ես չգիտեմ 88-ից հետո կառուցված Գյումրիում ամեն դեպքում բարձրահարկ շենքեր չեն կառուցվել, որի համար ես ուրախ եմ։ Բայց նույն 60-ական թվականներին եղել են ղեկավարներ, ովքեր զգուշացրել են ու ասել են չկառուցել բարձր շենքեր։ Այն էլ այդ որակի։ Սա խնդիր է։ Ես չեմ կարող ասել, որ այդ խնդիրը չկա կամ դա հոգեբանի գործը չէ։ Այնքանով է հոգեբանի գործ, որ ափսոս որ չենք կարող մարդկանց ասել, որ դուք ապահով տներում եք ապրում։ Դրա համար պետք է անընդհատ այդ ինֆորմացիան տարածել եւ զգուշացնել, որ շատ խորը ստրեսը ինչի կարող է հանգեցնել, որ դիմեն մասնագետի, որ հրահանգները ճիշտ կատարեն։ Հենց այդ է պատճառը։ Դուք խոսեցիք 88 երկրաշարժի մասին, իբրև մասնագետ հետաքրքիր է դիտարկումը, մարդիկ, որոնք տեսել են այդ երկրաշարժը, նրանց վարքի մեջ որևէ փոփոխություն կատարվել է հենց երկրաշարժից բնական աղետներից պաշտպանվելու առումով նկատի ունեմ։ Փոփոխություն, այսինքն շատ փոփոխություն երկրաշարժին վարվել այլ կերպ, քան վարվել էին 88-ին դից։ Ենթադրում եմ, որ ոչ այնքան, այսինքն կարող է լինի ավելի ճիշտ վարվելակերպ, քան 88-ին էր, որտեղ 88 թվականի նաև հայտնի իրադարձությունների պատճառով օրինակ դպրոցների դռները փակել էին։ Դուք հասկանում եք ինչ ողբերգություն եղավ, որ աշակերտները չգնան։ Քանի դպրոցների դռներ էին փակված։ Հասկանում եք։ Այո, այդ դասերը մենք պետք է վերցնենք եւ հավանաբար կարծում եմ, որ փոփոխություն կլինի։ Նախ 88-ի աղետը շատ հզոր էր։ Շատ հզոր էր։ Եվ այո կար նաև անպատրաստությունը եւ այդ վաղվա օրվա մասին շատ լուրջ չմտածելու մեր այդ տենդենսը։ Մենք հաճույք սիրող տաք ժողովուրդ ենք եւ հրահանգներով ապրել չենք սիրում։ Եվ հյուսիսային ազգերին կամ եվրոպական ազգերին էլ համարում ենք, որ իրենք շատ բավականաչափ տաք չեն եւ այլն, բայց իրենք հրահանգներով ապրող մարդիկ են, որովհետեւ մենք միշտ մոռանում ենք, որ աշխարհը բոլորովին այլ աշխարհ է։ Այսօրվա աշխարհը պահանջում է կարդալ, ճշտել, իմանալ, անել հաջորդ քայլը։ Այսօրվա աշխարհը պահանջում է, որտեղ երբ որ մենք օդանավակայանում ենք կամ այլ վայրերում ենք, մենք ամեն ինչից օգտվելու համար հստակ հրահանգներ ունենք։ Մենք այդպես պետք է մեծացնենք երեխաներին։ Մարդկանց վարքում շատ մեծ փոփոխություններ կար։ Ստրեսը մեծ էր եւ հոգեբանների շատ էին դիմում 88-ից հետո եւ երկարատև դա եղավ։ Հետո տարիների ընթացքում մարեց բնականաբար երկրաշարժի ազդեցությունը,
Բայց նույնիսկ հիմա պատահում է, որ ընտանիքը գալիս է եւ ինչ որ ձևով ընտանիքի կյանքում երկրաշարժը դեռ կա։ Եթե ծանր զոհեր են ունեցել, ընտանիքից մեկ կամ մի քանի հոգի է մահացել, մինչև հիմա ընտանիքը ոնց որ թե պահում է այդ պատկերը։ Միգուցե 88-ի երկրաշարժից լիարժեք դասեր չենք քաղել, բայց թիվ 1 դասը դա լավ շինարարությունն է, որակյալ շինարարությունն է եւ այն հմտությունը, որ մենք մեր մեջ պետք է մտցնենք, կարդալու, իմանալու ինչպես վարվել եւ ինչ անել։ Երբ երեխան տեսնում է խուճապի մեջ գտնվող մեծահասակի, դա ամենամեծ հարվածն է, այն էլ իր ծնողին, որը խուճապի մեջ է։ Ասացիք ծնողի մասին այն դեպքում, եթե ընտանիքը տանն է երկրաշարժի ժամանակ, սակայն երեխաները մանկահասակ կամ դպրոցահասակ կամ ավակ կամ բուհերում են, դպրոցներում, մանկապարտեզներում, նման դեպքում վարքի ինչ կանոններ են ենթադրվում, ինչ կանոններ եք խորհուրդ տալիս եւ այդ դեպքում արդեն ուսուցչի մանկավարժի վրա է կարծես այդ մեծի Այո։ խնդիր, այսինքն ինչպես եք պատկերացնում նման իրավիճակում վարքը երեխան։ Ուղղակի պետք է լավ իմանան շենքը, շենքի ոչ թե կառուցվածքը, այլ հատակագիծը, թե որոնք են հնարավոր ուղիները արագ դուրս գալու։ Հիմիկվանից մանկապարտեզներում, դպրոցներում պետք է փորձարկեն, ինչպես է էվակուացնել, ինչ որ ահազանգ անել, երեխաներին պատրաստել, սովորեցնել, ինչպես պետք է վազեն, ինչպես պետք է քայլեն։ Ես հիշում եմ շատ լավ երկրաշարժի հետևանքով հոգեբանի դիմաց մի անձնավորության, որը պատմում էր, թե ինչպես մեկ առ մեկ ուսուցիչը հրահանգ է տվել ինչ անել։ Եղել է բավականին տարիքով եւ ասել է հիմա այսպես ենք անում, չվախենաք, սա երկրաշարժ է։ Հիմա մենք պետք է այսպես անենք։ Եվ ինքը պատմում է, թե ինչպես այդ ուսուցիչը իրենց իջեցրեց մինչև մուտքի մոտ, որտեղ երեխաները հավաքվել էին եւ ճճոց էր, եւ այդ մուտքի մոտ էլի ապահով տեղ տարավ, չմոռանանք, որ այդ 41 վայրկյանից հետո նորից եղավ։ Եվ ասում է հեշտով մեզ դուրս բերեց։ Եվ ասում էր իրար չկպնել, որ չգցեն երեխաները, մեկ առ մեկ։ Այսինքն այդ ուսուցիչի հրահանգը մինչև հիմա Աշտեն Հասուն Մաշտ ինքը հիշում է 32 տարի անցած, թե ինչպես կարողացավ այդ ուսուցիչը, այսինքն հնարավոր է անել, անվտանգ դուրս բերել։ Գոնե քերծվածքներ ունենան, դա հասկանալի է, բայց զոհեր չեն լինի։ Իսկ այն դասարաններում, որտեղ եղել է նաև որ ուսուցիչները իրենք խուճապից դժվար է մեղադրելը, ուղղակի դուրս են փախչել եւ երեխաները ավելի անօգնական են մնացել։ Այո, ուսուցիչները, դաստիարակները պետք է կարողանան հասկանալ որն է իրենց դերակատարումը։ Եղել են նաև ուսուցիչներ, ովքեր ունեին 2 փոքր երեխա տանը, բայց իրենց դասարանների հարցը լուծել են նոր են եկել տուն, մինչև վերջ իմանալով ինչի առաջ պետք է կանգնեն, քանդված շենքի, թե ինչի առաջ պետք է կանգնեն։ Ահա, հարց ունենք։ Սիրով։ Հարցնում ում դիմել ինչ անել, եթե տարեկան երեխաս միայն մամա է ասում։ Եթե 3 տարեկան երեխաս միայն մամա է ասում, սա իհարկե երկրաշարժի հետ կապ չէ, սակայն Շատ լավ։ 3 տարեկանում դեռ այդքան պետք չի անհանգստանալ։ Խոսքի զարգացման ուշացում կա կամ հապաղում կա։ Հիմա պետք չի ախտորոշել ընդհանրապես։ Լավ կլինի սպասի մինչև 4 տարեկան, 4.5-ից հետո նոր կարող է մասնագետի դիմել։ Եթե խոսքի ուշացումից զատ ուրիշ խնդիրներ չի նկատում մայրիկը։ Իսկ եթե շատ է անհանգիստ, կարող է գնալ զարգացման հարցերով զբաղվող մանկաբույժի մոտ եւ իրականացնեն գնահատում վերջնական ախտորոշում։ Ես 3 տարեկանում այդքան չէի անհանգստանա, եթե մնացած ռեակցիաները լավ զարգացած են երեխայի մոտ։ Տիկին Դմյուր եւ ամփոփելով մեր այսօրվա զրույցը, ինչ հետևանքներ կարող է ունենալ հոգեբանական հետևանքների մասին է խոսքը երեխաների կամ ոչ միայն երեխաների վրա այն ստրեսը, որը ապրում են երկրաշարժի կամ բնական այլ աղետի դեպքում եւ ինչպես հաղթահարել դրանք։ Վարքային հուզական խանգարումներն են դրանք հիմնականում։ Սնվելու եւ գիշերային խնդիրները, այսինքն գիշերը վատ քնել, մղձավանջեր ունենալ, կամ շատ ուտել, կամ քիչ ուտել, կամ ախորժակի բացակայություն կարող է ունենան։
եւ վարքային եւ ֆուզական տարբեր տեսակի խնդիրներ, դյուրակրգիր վիճակ, մշտական տագնապներ, որոնք կարող են շատ անհանգստություն պատճառել, դիմել հոգեբանի իհարկե կարեւոր է դիմել հոգեբանի, լավ կլինի որ Հայաստանում թե հոգեբանությունը զարգանում է անշուշտ եւ ես չեմ համեմատի թե ինչ էր տեղի ունենում 32 տարի առաջ, բայց նաեւ խմբային աշխատանքների, ծնողների, կանանց, տղամարդկանց առանձին խմբերի խմբային աշխատանքների հնարավորությունը նույնպես պետք է մեծացնել, մենակ չթողնել, որ անհատական կոնսուլտացիաներով դրանք տեղի ունենան, բայց պատրաստ լինել։ Ամենակարևորը հիշել, որ բնությունը անկանխատեսելի է, կան աղետներ։ Երբեմն մարդու ձեռքով արված աղետներն են անկանխատեսելի կամ կանխատեսելի, բայց միևնույն է, պետք է հասկանալ, որ մենք մեծ մարտահրավերների առաջ ենք, դրանց միջով անցանք եւ դրանց առջև ենք։ Պետք է ուղղակի անվտանգության ցանկացած կանոն անգիր անել եւ հասկանալ, որ պետք է առաջ գնալ։ Շնորհակալություն, իհարկե բնությունը անկանխատեսելի է, սակայն մարդիկ եւս անկանխատեսելի են կարծես։ Տիկին Գյումրի շատ Պետք է փորձել դառնալ կանխատեսելի եւ պետք է փորձել ունենալ այդ հմտությունը։ Սա ուղղակի հրահանգի կարգով, որտեղ ուրիշ տարբերակ չկա։ Շնորհակալություն, շատ դիտարկում է իհարկե եւ պատկերացրեք ձեր խոսքից հետո իհարկե առաջին ցանկությունը վերանայել այդ անվտանգության կանոնները եւս մեկ անգամ։ Այո, Շնորհակալություն, հարգելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ այսօրվա մեդիա կենտրոնի վեբինարի թեման էր սարսափ երկրաշարժից ինչպես նախապատրաստվել բնական աղետներին եւ մեր հարցերին պատասխանեց հոգեբան, հոգեվերլուծող Արմինե Գյումրը, եւս մեկ անգամ շնորհակալություն։ շնորհակալություն։ Ստեսություն։